Սիրելի հայրենակիցներ, Դավթյան և Մարիամյան կրթական հաստատությունը շուշ 27 տարի է հայոց լեզվի և մշակույթի դասընթացներ է կազմակերպում Լոս Անջելեսի շրջանի տարբեր քաղաքների հանրակրթական դպրոցներում, դասերի ավարտից անմիջապես հետո։ Սա բացառիկ առիթ է հայրենիքից դուրս ձեր զավակի դպրոցում մայրենի լեզվի դասավանդման համար։ Հարգելի ծնողներ, եկեք բոլորս միասին պայքարենք ձուլման դեմ և պահպանենք մեր ոսկեղնիկ մայրենին։ Արձանագրությունների համար կարող եք զանգահարել հետևյալ հեռախոսահամարով 818-548-8461։ Բարձր սիրելի հեռուստատեսողներ, սկսում ենք այսօրվա Դավիթյան Մարիամյան կրթական հաստատության մեր ծրագիրը։ Ծրագիրը պիտի սկսեմ այս շատ կարևոր հայտարարությունը, որը մեր արձանագրություններին կապ ունի։ Արդեն իմանում եք, որ դպրոցները մինչև 1 ամիս, օգոստոսի մոտավորապես 3-րդ կամ 4-րդ շաբաթը պիտի ամեն դպրոցները պիտի սկսեն, թե Glendale քաղաքում, թե Burbank-ը և թե Los Angeles Unified School District-ը։ Ուրեմն պատրաստվելու ընթացքի մեջ է մեր գրասենյակը, մեր ամբողջ ուսուցչական կազմով, որը կարողանանք ժամանակին մեր ծրագիրները սկսենք։ Ուրեմն պետք ունենք, որ արձանագրությունները նաև մինչև այդ ժամանակ լրացվի և ամեն աշակերտ կարողանա արդեն իր արձանագրությունները վերջացած լինի, որովհետև մեզ համար կարևոր է այդ տեղեկությունը։ Որտեղ մենք ինչպես իմանում ենք, պիտի Glendale և Burbank և Los Angeles-ի school district-ներից պիտի իրենց այդ իրավունքները պիտի ստանանք, որ պիտի իրանք կարողանան իմանան, որ մենք քանի դպրոցների մեջ ենք մեր ծրագիրը այս տարի սկսում և քանի դասաներ պետք ունենք ամեն մեր դպրոցի մեջ, ուրեմն մեզ համար կարևոր է այդ տեղեկությունը։ Ուրեմն խնդրում եմ ձեզնից, ընդրանք, որ դեր արձանագրությունները չեն մասնակցել կամ այդ թուղթերը չեն ուղարկել մեր գրասենյակին, եթե կարող եք, դրանք ընթացքը մի քիչ արագացրեք, որ մենք ժամանակին կարողանանք պատրաստ լինենք և ժամանակին կարողանանք մեր ծրագիրները սկսենք։ Ուրեմն եկող տեղեկությունները, որ ձեզի պիտի տամ, շատ հետաքրքիր մի հատ թեմայի շուրջ պիտի խոսեմ, և այդ կապ ունի ամառվա այս արձակուրդները, և նաև ամառվա այդ ամիսը, որը մեզնից շատերը ճամփորդությունների մեջ են, և նրանք, որ բախտավոր են, պարզավոր, մեր ճամփորդությունները դեպի Հայաստանը եղել։ Շատ ուրախ եմ, որ ես և իմ ընտանիքս հետ միասին այդ բախտ ունեցան, որ այս տարի Հայաստան մի քանի շաբաթ այնտեղ հանգստանանք։ Իհարկե ես գործերի բերումով պիտի ավելի շուտ վերադառնայի Ամերիկա, բայց դեռ իմ ընտանիքս Հայաստանում են, և ամենակարևոր մասը, որ կուզեմ նաև այդ խնդիրը ձեզ հետ բաժնեմ, այդ տեղեկությունը, շատ հետաքրքիր ծրագիր կա Հայաստանում, Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության կողմից, որ արդեն 6 տարի է Արիտուն ծրագիրը։ Այս Արիտուն ծրագիրը շատերս լսել ենք, շատերս որոշ տեղեկություններ ունենք, մենք անցյալում այս ծրագրի արդիվը խոսել ենք, բայց ինքս այս տարի ունեցամ այդ փորձառությունը, որ իմ տղես ուրեմն մասնակցավ այդ Արիտուն ծրագրի մեջ, և այն ցիմա, որ խոսում եմ ձեզ հետ, այդ ծրագրի մեջ է։ Եվ անձամբ ես կարողացամ տեսնեմ, որ ինչքան այդ ծրագիրը սիրված և ինչքան հետաքրքիր ծրագիր է մեր երիտասարդության համար։ Ուրեմն կուզեմ այս հետաքրքիր թեմայի շուրջ նաև ձեզ հետ խոսել, ընդրանք, որ մանավանդ երեխեք ունեն, երիտասարդներ ունեն 13 տարեկանից մինչև 18 տարեկանը։ Եվ եթե դուք ունեք այդ բախտը, որ նաև ամառվա ընթացքում կարողանաք ձեր երեխեքին Հայաստան ուղարկեք, կամ եթե դուք ծրագիր ունեք, որ որպես ընտանիքով Հայաստան եք եթում, արեք այն գործը, որ ես արեցի, և այդ գործը հետևյալն էր։ Ուրեմն մենք Հայաստան գնացինք, պարզավոր ամեն մարդ, որ Հայաստան եթում է, իր համար ծրագիրներ ունի, տարբեր տեղեր պիտի եթա հսկայական անելու գործեր կա, բայց այս տարի ես նաև որոշեցի, որ իմ տղես նաև մասնակցի Արիտուն ծրագիրը։ Իմ տղայիս համար իհարկե մի քիչ շատ ծանոթ բան չէր Արիտուն ծրագիրը, նաև հանդես, որ ես իրան բացատրել էի Արիտուն ծրագիրը, որ ինչպես է և ինչպես երկու շաբաթ ծրագիրներ կան ընտեղ Արիտուն ծրագրի համար, տարբեր շաբաթներ, որ տարբեր թիմեր, տարբեր խումբեր մասնակցում են այդ ծրագրի մեջ, և այդ ծրագիրը ամբողջ ղեկավարում է, և այդ ծրագրի ուրեմն ամբողջ աշխատանքը տարում է Սփյուռքի նախարարության կողմից։ Ուրեմն ես կարողացամ բացատրելով իրեն համոզել, որ դրանով հանդես, որ ինձի ասում էր, ես որևէ ծանոթ չունեմ հիմա այս տարի ստեղ, որ միասին ենք, մենակ պիտի լինեմ կամ
գուցե եկող տարի մասնակցեմ, որ նաև ունենամ մի քանի հատ ընկերներով մասնակցեմ։ Ես իրենք հաջալերեցի, որ կարևոր չի, որ դու ընկեր հիմա այս րոպեին չունես, կամ որևէ ծանոթ մեկը չունես այդ ծրագրի մեջ մասնակցող։ Կարևորությունը այս դրա մեջ է, որ դու ընդեղ ես եւ ծանոթանաս մեր ուրիշ հայ երիտասարդների հետ։ Ծանոթանաս հայ երիտասարդները, որ եկել են ամբողջ աշխարհի տարբեր կողմերից, այդ լինի Ավստրալիայից, Ֆրանսիայից, տարբեր-տարբեր երկրներից, Լեբանան, տարբեր-տարբեր երկրներ, որ իրենց երեխեքին ուղարկում են Հայաստան, որ մասնակցեն այս շատ սիրուն եւ հետաքրքիր ծրագիրը, որը կոչվում է Արիտուն։ Ուրեմն իմ տղաս ընդունեց եւ ես այդ առաջին օրն էլ իրեն ասեցի գնա եւ դես ինչքան հետաքրքիր է։ Ուրեմն այդ օրը, որ ինքը վերադարձել էր, այնպես իր համար հետաքրքիր մի միջավայր էր եղել այդտեղ, այդպես մի ծրագիր համար հետաքրքիր էր, այնուամենայնիվ հանդես, որ ինքը մի քիչ կասկածով էր խոսում այդ ծրագրի արդի, որ կարող է պատահի իր համար շատ հետաքրքիր չլինի։ Ուրեմն հիմա արդեն երկրորդ շաբաթն է սկսում ինքը, եւ ես ամեն օր Ամերիկայից իր հետ խոսում եմ եւ լսելով իմ տեխնոլոգիից, որ այնքան ինքը հետաքրքրված այդ ծրագրով, այնքան իրան լավ անցնում, ամեն օր իրան նկարներն եմ տեսնում եւ տեսնում եմ այդ ուրախությունը եւ այդ շատ իր այդ մոտեցումը, որ ինչքան կարեւոր քայլ է վերցրել, որ Արիտուն ծրագրում մասնակցում այդ այդ ծրագրի մեջ, ունի իր շատ լավ ժամերը ընդեղում եւ նաեւ ինչ հետաքրքիր ընկերական կապեր է ստեղծել իր համար իրան տարբեր ընկերների հետ։ Ուրեմն կարծում եմ դեր ինքը պիտի վերադառնա եւ ես իր եւ իր ընկերների հետ, որ իհարկե իմ տղաս Clark Magnet դպրոցներում իր ընկերները, որ այդտեղ է ծանոթացի, ուրեմն Glendale High School-ից են, այնտես որ ինձ ասավ մեխանի ուքի, եւ պիտի իրանց հետ ստամ եւ մի քիչ ավելի շատ լսեմ իրենց, որ տեսնեմ այդ ինչը, որ այդքան սրանք էսենց ուրախացած են։ Գուզեմ այդ գործը անել, որ նաեւ հետո ես այդ դերակցությունները բաժնեմ ձեզ եւ ձեզի քաջալերեմ, որ եկող ամառվա համար, այս տարի արդեն կարծում եմ շատերի համար ուշ է այդի, բայց եկող տարի այն ընտանիքները, որ Հայաստան պիտի եթան, կամ եթե Հայաստանը չեն եթում, կարող են առաջուց արձանագրեն իրենց երեխեքին եւ իրենց երեխեքը այստեղից ուրեմն եթան Հայաստան, եւ ծրագիրը հետեւյալն է. իրենք մենակ պիտի վճարեն իրենց տոմսակի փողը, բայց իրենց ամբողջ այդ երկու շաբաթվա իրենց այդտեղ մնալը, ամեն ծախսերը ուրեմն վճարում է Հայաստանի Հանրապետության Սպիքի նախարարության կողմից։ Ուրեմն շատ հետաքրքիր ծրագիր է, ես ավելի շատ պիտի ձեզ հետ խոսեմ դրա արդիվ, որովհետև նաև շատ բախտավոր եմ եւ շատ ուրախ եմ, որ նաև այս տարի առիթ եղավ այդ քանի 3 շաբաթվա ընթացքում, որ Հայաստանը ունեցանք այդ առիթը, որ նաև կնքեցինք մի շատ կարևոր մի համագործակցության մի հուշադիր Սպիքի նախարարության հետ միասին, որը մեր կապերը եւ մեր աշխատանքը սրանից հետո պիտի լինի շատ ավելի գործնական, ավելի մեծ ծավալ պիտի ստանա, եւ Դավիթյան Մարիամյանը շատ ուրախ է եւ շատ հպարտ ենք, որ այդպիսի առիթ է դրվել մեր կազմակերպչան, որ կարողանանք հայրենիքի հետ, մարամասի փրկի նախարարության հետ ունենանք այդպիսի շատ մոտ ծրագիրներ, որը կարծում եմ իշահ մեր երեխեքի արդիվ, իշահ մեր երիտասարդների համար, եւ ես կարծում եմ դեր դրա արդի պիտի ավելի շատ ձեզ հետ մենք խոսենք եւ ավելի շատ պիտի այդ արդիվ ձեզ տեղեկություններ տանք։ Ուրեմն առաջի քայլը այսօր Արիտուն ծրագիրն է, եւ ես այդտեղից ինձ ուրախ եմ, որ տվեցին մե ֆիլմեր, որը կապ ուներ նախքին տարվա Արիտուն ծրագիրների վերաբերյալ, շատ սիրուն CD-ներ, սիրուն ինգլիս մե ամենն այլ եմ, եւ կուզեմ այսօր ձեզի մեկ քանի հատ այդ ուրեմն ծրագրերից ձեզի ցույց տանք, որ դուք եր նաեւ տեսնեք մանավայն այն ընտանիքները, որ ունեք երիտասարդներ, 13-ից 18 տարեկան աշակերտներ, երեխեք, որ կարծում եմ ավելի կուզեմ խնդրել ավելի ուշադիր նայեք եւ հիմնականից սկսեք ծրագրել, որ ինչպես պիտի դուք պատրաստվեք, որ ձեր երեխեքին եկող տարի մասնակցել տա այդ շատ հետաքրքիր եւ շատ կարեւոր ծրագիրը, որը կոչվում է Արիտուն։ Միասին հրավիրում եմ ձեզ, միասին նայենք առաջի այդ ֆիլմը, որը վերաբերում է նախկին տարվա Արիտուն ծրագրից պատրաստված մի շատ սիրուն այդ ֆիլմ։ Ինձնից ստեշյուն, ձեզ կտեսնեմ եկող շաբաթ։ Ինձնից ստեշյուն ձեզ։ Սիրելի հայրենակիցներ, Դավթյան եւ Մարիամյան կրթական հաստատությունը շուշ 27 տարի է հայոց լեզվի եւ մշակույթի դասընթացներ է կազմակերպում Լոս Անջելեսի շրջանի տարբեր քաղաքների հանրակրթական դպրոցներում։
դասերի ավարտից անմիջապես հետո։ Սա բացառիկ առիթ է հայրենիքից դուրս ձեր զավակի դպրոցում մայրենի լեզվի դասավանդման համար։ Հարգելի ծնողներ, եկեք բոլորս միասին պայքարենք ձուլման դեմ և պահպանենք մեր ոսկեղնիկ մայրենին։Արձանագրությունների համար կարող եք զանգահարել հետևյալ հեռախոսահամարով 818-548-8461. Stop.
Շատ կուզեի վերադառնամ Հայաստան ու շատ կուզեի ապրել այստեղ։ Եվս երկրորդ անգամն է եկել եմ Հայաստան եւ դուրս է եկել։ Ուզում եք անպայման էլի տանք։ Տեսել եմ ասիսը ամենակարևորը։ Ես էլ շատ կուզեն այն նորից գայ Հայաստան եւ ավելի լավ ճանաչեմ երկիրը։ Amen.
Hayastan, hametek